սոցիոլոգիական գիտելիքը բացի նրանից, որ անցել է տեսական փնտրտուքների մեծ ճանապարհ եւ որը դեռևս չի էլ կարելի ավարտված համարել, ունի պատմության բոլորովին այլ շերտ, որ ընթացել է կարծես թե զուգահեռ եւ դա այն առանձնահատկությունն է, որ շատ մեծ ազդեցություն է թողել այն սոցիոլոգիայի վրա, ինչպիսին մենք այժմ ճանաչում ենք։ Խոսքը նրա մասին է, որ սոցիոլոգիայում տեսությունն ու էմպիրիան պատմականորեն զարգացել են առանձին եւ շատ երկար ժամանակ միմյանց հետ կապ չեն ունեցել, եղել է բոլորովին այլ մի գիտակարգ իր պայքարով, իր խնդիրներով եւ իր առօրյայով, եւ մյուսն էլ եղել է բոլորովին այլ պրակտիկա, որ ունեցել է իր կյանքն ու առանձնահատկությունները։ Եվ այս տեսանկյունից արդեն հիմնվելով են բոլոր հեղինակների մոտեցումների վրա, որ հասցրել ենք դիտարկել, կարող ենք տեսնել, որ սրանք ունեին իրենց կռիվը, որը սոցիոլոգիայի գոյության իրավունքի հաստատումներ տեսական գաղափարների մակարդակում եւ այդ տեսական մոտեցումների առաջարկումը, բայց միաժամանակ մենք ունեինք զուգահեռ process, որտեղ ընթանում էին տարբեր ուսումնասիրություններ ու հետազոտություններ հանրային կյանքի ամենակարևոր խնդիրների շուրջ, եւ ցավալիորեն այս երկուսի կապը ոչ միշտ է որ կար։ Ինչն է հետաքրքիր, որ հենց սոցիոլոգները տարբեր դիրքորոշում ունեն տեսության եւ էմպիրիայի այս տարբեր եւ անջրպետային գոյության վերաբերյալ, հա։ Այսինքն մարդիկ կան, որ այդպես էլ պնդում են, որ այդպես էլ պետք է լինի։ Կա տեսական սոցիոլոգիա, որը ունի իր ուսումնասիրության օբյեկտը, եւ կա էմպիրիկ սոցիոլոգիա, որը ունի ուսումնասիրության իր օբյեկտը, եւ եթե տեսական էմպիրիայի ուսումնասիրության օբյեկտը դրանք աբստրակտ իդեաներն են, աբստրակտ այդ կոնստրուկտներն են, եւ դրանց կառուցման համար հիմք են ծառայում այլ հեղինակների տեսական մոտեցումները ու տրամաբանության կանոնները, ապա էմպիրիկ սոցիոլոգիայի օբյեկտը իրապես գոյություն ունեցող երևույթներն են, եւ այդ երևույթների ուսումնասիրության համար ամենակարևոր հիմքը էմպիրիկ տվյալներն են։ Եվ այս տարբերությունը նույնիսկ փորձ է արվել ինստիտուցիոնալ կերպով ամրագրել, եւ երկու գիտակարգերի ուսուցանումը՝ էմպիրիկ սոցիոլոգիայի եւ տեսական սոցիոլոգիայի, տանել առանձին։ Սա ոչ թե օգնել է հաղթահարելու այն տարբերությունները, որ կան, երբ որ գիտության մեջ քո տեսությունը եւ էմպիրիկ հետազոտությունը միմյանց հետ առնչություն չունեն, այլ գնալով խորացրել են այդ տարբերությունները։ Ըստ այդմ, եթե փորձենք հասկանալ, ապա ինչ որ առումով այս տարբերությունները նաև հիմնավորված են, որովհետև եթե սոցիոլոգիական տեսությունը ծնվեց փիլիսոփայության հետ այդ առնչություններից եւ փիլիսոփայությունից զատվելու գործընթացում, հա, ինչպես մենք տեսանք օրինակ Կոնտի դեպքում, որ այդ պոզիտիվ, հա, գիտությունը պոզիտիվ փիլիսոփայության շեշտադրումով փորձեց բերել սոցիոլոգիայի գաղափարին, ապա էմպիրիկ սոցիոլոգիան զարգացել է երկու հիմնական պրակտիկաների հետևանքում։ Առաջինը դա այսպես կոչված քաղաքական թվաբանությունն է, եւ երկրորդը պետականագիտությունը։ Երկուսն էլ 17-րդ դարի բաներ են։ Երբ որ մենք խոսում ենք քաղաքական թվաբանության մասին, ապա այստեղ խոսքը հիմնականում անգլիական տրադիցիայի մասին է, եւ պետականագիտությունը մի բան է, որը հիմնավորվել է Գերմանիայում։ Բոլորս էլ հասկանում ենք, որ պետությանը գործառնելու համար անհրաժեշտ են որոշակի տվյալներ, սեփական իշխանության ներքո գտնվող հանրույթի վերաբերյալ, հա, այսինքն քանի հոգի է այնտեղ ապրում, ինչ հիմնական առանձնահատկություններ ունեն, ինչ օրինաչափություններ կան այդ հանրույթի զարգացման եւ այլն, ու սրանք կոնկրետ տվյալներ են։ Այսինքն այս էմպիրիայի ուսումնասիրության զարգացումը պետության արդյունավետ գործառնության անհրաժեշտությամբ պայմանավորված մի բան է, եւ դրանով իսկ զարմանալի չի, որ այդքան վաղ շրջանի մասին ենք խոսում, այսինքն 17-րդ դարի մասին ենք խոսում։ Ուրեմն, երբ որ գնանք քաղաքական թվաբանությանը, ապա ինչպես ասացի, դա զարգացել է Անգլիայում, եւ այստեղ ուրեմն առաջին
հեղինակը, որը հենց քաղաքական թվաբանության այդ հասկացության առաջարկողներ, դա Ջոն Գրաունդն էր, որը ուրեմն ուսումնասիրեց 1662 թվականին հրատարակեց իր աշխատությունը, շուրջ 33 տարվա տվյալներ, ուրեմն բնակչության մահացության գրանցման և ստեղության 384,000 բնակչություն ունեցող Լոնդոնի այս ամբողջ պատկերը տվեց այն ժամանակի։ Ստեղության նա է առաջարկել են կարևոր, նա է նկատել են կարևոր օրինաչափությունները, որ մենք մինչև հիմա էլ գիտենք, օրինակ ծնունդների մեջ սեռերի հարաբերակցությունը, հա, որ ավելի շատ տղաներ են ծնվում, թե աղջիկներ, մարդկանց կյանքի սպասվող տևողության այդ հասկացությունը, այսինքն շատ կոնկրետ այսպիսի բաներ, որ միջև հիմա էլ օգտագործվում են։ Նրանից հետո էլի շատ անգլիացի հեղինակներ շարունակեցին այսպես մեծածավալ ուսումնասիրությունները, օրինակ Ուիլյամ Պետի անունով մի մարդ կար, որը սոցիալական միջինի գաղափարը առաջարկեց, էլի 17-րդ դարում ապրած և գործած մարդ է, որը ուրեմն հիմնականում փորձ էր անում և ինչ է սա էլ է հետաքրքիր, որ ինքը լավատեսական մոտեցում էր փորձում շեշտադրել, փորձում էր հասկանալ կապիտալի նշանակությունը հասարակության զարգացման գործում և այդ կապիտալի պոտենցիալը հասկանալու համար ուսումնասիրում էր 3 հիմնական ուղղությամբ տվյալներ, հա, հողը, մարդիկ և շինությունները կամ կառույցները, ընդ որում հողը ավելի էր կարևորում, քան մարդկանց, դա զարմանալի չի, եթե հասկանանք, որ դարաշրջանի մասին ենք խոսում, բայց այս պետի գաղափարներից հետաքրքիր է այն, որ օրինակ նա փորձում էր հասկանալ, թե ինչպես կարող են այդ տվյալները օգնել բարեփոխել իրավիճակը, և ստեղության առաջիններից մեկն էր, որ որպես իրավիճակի բարեփոխման ինչ-որ ուղի առաջարկեց նոր աշխատատեղերի ստեղծում, ինչը հիմա մենք ամեն քայլի լսում ենք բոլոր քաղաքական գործիչների շուրթերից։ Ուրեմն այլ ուղղությամբ գնաց այս էմպիրիկ տվյալների հավաքագրման գործընթացը Գերմանիայում։ Ինչպես ասացի, էլի խոսում ենք նույն 17-րդ դարի մասին, այստեղ զարգացավ այդ պետականագիտություն կոչված, այսինքն հիմնական շեշտը դրված էր նրանում, որ անհրաժեշտ է իմանալ պետության ցուցադրելի հատկանիշների յուրահատկությունները, այսինքն թե քանի ազնվական դաս կա, ինչքան էլի հողային ռեսուրսներ կան, ինչքան մարդկային ռեսուրսներ կան, ինչպես են դրանք բաժանված տարբեր տարածքային միավորների մեջ և այլն, այսինքն այս կարգի տվյալներ, որոնք հավաքագրվեցին և սկսեցին ուսումնասիրվել այդ պետականագիտություն անվան տակ, և ինչն է հետաքրքիր, որ սա դարձավ դեռևս 17-րդ դարում պարտադիր կուրս գերմանական համալսարանների համար և ուսուցանվում էր որպես առանձին դասընթաց։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այս էմպիրիկ տվյալների հավաքագրումը ունի իր սեփական ավանդույթը, որը գալիս է առանձին տեսական սոցիոլոգիայի զարգացումից։ Եվ սա իր հետքը թողել է նրա վրա, որ երկուսը զարգանալով զուգահեռ, միմյանցից ինչ-որ չափով անկախ, հետագայում խնդիրներ ունենան ինտեգրվելու, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, որ տեսությունը չի կարող ինքնանպատակ լինել, տեսությունը մի բան է, որը մենք պետք է օգտագործենք հասկանալու համար մեր շրջապատող իրականությունը, հենց այդ էմպիրիկ իրականությունը, հա, և նույն կերպ էլ էմպիրիկ իրականության ուսումնասիրությունը, եթե չի բերում որոշակի ընդհանրացումների և տեսական իմաստավորման, ապա դառնում է խիստ այս րոպեական, այսինքն այս պահին դա ուներ իր նշանակությունը, դու հասկացար, բայց հաջորդ պահին ինչպես ես դու դա օգտագործելու և ընդլայնելու քո գիտության ճանաչողական պոտենցիալը այդ տվյալների հիման վրա, անհնար է, եթե դու չես կարողանում դրանք բերել որոշակի տեսական ընդհանրացման և հասկանալու, թե ինչ է նշանակում ըստ էության այդ բոլոր հավաքագրված տվյալների ամբողջությունը։ Այսինքն սա խիստ էական խնդիր է, մեթոդաբանական խնդիր, որ սոցիոլոգիան պետք է լուծեր, եթե ուզում էր դառնալ իր ճանաչողական պոտենցիալը լիարժեք օգտագործող գիտություն։ Եվ
արդեն ավելի ուշ շրջանում մենք տեսնում ենք որոշ փորձեր ինտեգրելու տեսական եւ էմպիրիկ գիտելիքը։ Բայց միջև անցնելու այդ ինտեգրման ամենահաջողված փորձին, մի երկու խոսք ուղղակի ասենք էմպիրիկ սոցիոլոգիայի դասական, այսպես հետազոտողների մասին։ Ուրեմն սրանցից շատ հետաքրքիր է, Անգլիայում 19-րդ դարի երկրորդ կեսին գործունեություն ծավալած մի ձեռնարկատեր Չարլզ Բուտը, որը բիզնեսմեն էր, ձեռնարկատեր էր, հա, բայց իր հաշվին իրականացրեց շատ մեծածավալ հետազոտություն Լոնդոնի բնակչության, հիմնականում ելնելով աղքատության հասկացման անհրաժեշտությունից, այսինքն հասկանալու, թե ինչպես է այդ աղքատությունը դրսևորված իր ժամանակի Լոնդոնում, ըստ թաղամասերի, ըստ տարբեր շրջանների Լոնդոնի, եւ ելի շատ մեծածավալ հետազոտություն է արել շուրջ 15 տարի, եւ նրա այս հետազոտությունները շատ մեծ ազդեցություն են ունեցել թե աղքատության երևույթի հասկացման, թե ժամանակի որոշակի բարեփոխումների իրականացման համար։ Նա նաև շատ հետևորդներ է ունեցել, որ տեսնելով, թե ինչ կարևոր նշանակություն ունի այդ երևույթների իրական հասկացումը, այնուհետև իրենք են ծավալել գործունեությունը, օրինակ Արթուր Բոլին, որը համարվում է պատահական ընտրանքի հիմնադիրը։ Պատահական ընտրանքը սոցիոլոգիայում մի շատ կարևոր գաղափար է։ Եթե մենք ունենայինք սոցիոլոգիական աստվածների դամբարան, ապա պատահական ընտրանքը, պատահական ընտրանքի սկզբունքը որպես այդպեսին հաստատ տեղ կգտներ դրանում, որովհետև ամբողջ սոցիոլոգիան հիմնված է այդ պատահականության գաղափարի հաշվի առնման կարևորության վրա։ Այսինքն, երբ որ մենք գնում ենք ինչ որ մի հետազոտություն կատարելու, մենք այն հարցվողների ընտրությունը, որոնք պետք է մեզ ինֆորմացիա տան, իրականացնում ենք պատահականության սկզբունքով։ Այսինքն սա նշանակում է, որ հասարակության մեջ յուրաքանչյուր անդամ ունի համապատասխան այն չափանիշներին, որ մենք դնում ենք, այսինքն կախված նրանից ինչ ենք ուսումնասիրում, ունի հավասար հավանականություն հայտնվելու մեր հարցման տիրույթում, այսինքն հավասար հավանականությամբ դա կարող է լինել այս մեկը կամ այն մյուսը, սա սոցիոլոգիայի դեմոկրատական պրինցիպն է, հա, այսինքն մենք չունենք տարբերակված մոտեցում հասարակության տարբեր անդամների վերաբերյալ, բայց սա նաև կարևոր է նրանով, որ սոցիոլոգիան փորձ է անում սրանով իսկ պատահականության սկզբունքով ապահովել իր արդյունքների օբյեկտիվությունը եւ նաեւ ծավալների հիման վրա ներկայացուցչականությունը, այսինքն դու ուսումնասիրում ես այն միավորները, որոնք պատահականորեն հայտնվել են քո ընտրանքում որոշակի բանաձևերի հիման վրա, եւ ելնելով ծավալի որոշակի կանոններից, ուսումնասիրելով ինչ որ մասին, դու կարողանում ես որոշակի հավանականությամբ դատողություն անել ամբողջի վերաբերյալ։ Ահա ուրեմն այս պատահական ընտրանքի սկզբունքի հիմնադիրը, ուրեմն Արթուր Բոլին էր, որը իրականացրեց 1912 թվականին դեռևս իր հետազոտությունը, որտեղ ուրեմն անգլիական քաղաքում էր ուսումնասիրել էլի աղքատության երևույթը, եւ 18000 տնային տնտեսությունից ընտրել էր 840-ը 1:20-ի հարաբերակցությամբ, եւ փաստորեն փորձեր արել այդ 840-ի ուսումնասիրությամբ անել դատողություններ ամբողջ 18000-ի տնային տնտեսության վերաբերյալ։ Երբ նրան սկսեցին արդեն մեղադրել, թե ինչքանով է քո ասածը վերաբերում ամբողջին, չէ՞ որ դու ուսումնասիրել ես ընդամենը մի մասը, այդ առողջ քննադատությունը օգնեց նրան, որ Բաուլին կարողացավ հաշվարկել նաև այն սխալի չափը, որ թույլ է տվել, հա, 840-ի ուսումնասիրությամբ դատողություն անել ամբողջի մասին, եւ ցույց տվեց, որ ըստեյության սխալները աննշան են, այսինքն այն ինչ որ ինքը ասում է ներկայացուցչական է ամբողջի հանդեպ, եւ սա իրականում սոցիոլոգիայի հետագա զարգացման համար շատ կարեւոր ազդեցություն ունեցավ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ էմպիրիկ սոցիոլոգիայի զարգացումը իրականում սոցիոլոգիական պրակտիկայի տեսանկյունից ունեցել է ոչ պակաս նշանակություն, քան այդ տեսական գաղափարների առաջարկումն ու ներդրումը։ Իրականում այն սոցիոլոգիան, որ մենք ուսումնասիրում ենք համալսարաններում,
շատ ավելի էմպիրիկ սոցիոլոգիա է, որպես մի բան, որ մենք հետո կիրառում ենք մեր աշխատավայրում, քան թե տեսական սոցիոլոգիա, որովհետև տեսությունը ցավոք սրտի շատ առումով կապված հենց այս անջրպետի հետ մնում է հետաքրքիր գիտելիքի շարքում, որը ոչ ամեն սոցիոլոգ է կարողանում կիրառել իր առօրյա գործունեության մեջ։ Իսկ էմպիրիկ սոցիոլոգիայի գիտելիքը մի բան է, որը դու ակնհայտ կիրառում ես քո ամենօրյա մասնագիտական գործունեության մեջ, այսինքն իրականում այդ տեսության եւ էմպիրիայի խնդիրը մնում է չլուծված նույնիսկ ժամանակակից, հա, ուսուցման գործընթացում եւ իրականում, երբ որ մենք բաժանում ենք կրթությունը այդ երամակարդակ հարթությունում եւ ունենում ենք այդ բակալավրի, մագիստրոսի եւ այնուհետեւ հետազոտողի գաղափարը, ապա բակալավրի մակարդակը թեկուզ մեզանում շատ առումով հիմնված է հենց էմպիրիկ սոցիոլոգիայի հմտությունների ուսուցանման վրա, այսինքն այդ տեսության եւ էմպիրիայի փոխադարձ կիրառությունը ու դրա շնորհիվ ավելի մեծ ճանաչողական պոտենցիալ ունեցող ինչ-որ բանի հայտնաբերումը մի բան է, որը չի էլ լուծվում բակալավրիատի մակարդակում ու սա ցավալի է, որտեղ այդ խնդիրը պետք է դնել ամենասկզբից, եթե մենք ուզում ենք հաղթահարել այս անջրպետը, որ կա։ Բայց մենք ունենք սոցիոլոգիայի պատմության մեջ նաև այնպիսի հետաքրքիր փորձեր, որոնք հենց եղել են փորձ կապելու տեսական և էմպիրիկ գիտելիքը և ցույց տալու, թե դա ինչ հետաքրքիր ու ուշագրավ էֆեկտներ կարող է տալ։ Սա անելու համար գնում ենք Ամերիկա, անցյալ, արդեն ոչ թե անցյալ, այլ նախանցյալ դարի վերջ, 1890-ականները, և մասնավորապես Չիկագո։ 1892 թվականին Չիկագոյում, Չիկագոյի համալսարանում բացվեց սոցիոլոգիայի ֆակուլտետը, ֆակուլտետի շուրջ ձևավորվեց այն ժամանակի, հա, այդ ինտելեկտուալ միտքը, որը խթանեց սոցիոլոգիայի զարգացումը եւ ինչ որ առումով կարելի է համարել ժամանակակից սոցիոլոգիայի այն տեսքով, ինչ տեսքով, որ մենք այն ճանաչում ենք, նկատի ունենալով եւ սոցիոլոգիական հետազոտական պրակտիկան եւ տեսության կիրառությունը, բնորանը եւ ըստ էության դա այդպես էլ մտավ սոցիոլոգիայի պատմության մեջ Չիկագոյի սոցիոլոգիական դպրոց անվանումով։ Չնայած հետո արդեն սոցիոլոգիայի զարգացումը Չիկագոյի համալսարանից տեղափոխվեց ամերիկյան մայրցամաքում Հարվարդ, այնուհետև Կոլումբիայի համալսարան, բայց սկզբնավորում այդ կարևոր գաղափարների եղել է Չիկագոյում, եւ Չիկագոն սոցիոլոգների համար հայտնի է ոչ միայն եւ ոչ այնքան ջազով իր այդ հանցագործության եւ մաֆիոզայց ստրուկտուրաների աճով եւ արկայությամբ, որքան սոցիոլոգիայով, որը գուցե եւ Չիկագոյում զարգացավ հենց այն պատճառով, որ այնտեղ կար այդ ջազը, հանցագործությունը, մաֆիան եւ մնացածը, որովհետեւ հիմնական հետազոտությունը, հետազոտության հիմնական առանցքը այս հեղինակների դարձավ քաղաքը։ Չիկագոյի դպրոցի ներկայացուցիչները գտնում էին, որ ժամանակակից հասարակության հիմնական գործունեությունը ծավալվում է քաղաքներում։ Քաղաքը լինում է այն պայքարի ասպարեզը, որում կամ մենք հաղթում ենք, կամ պարտվում ենք, եւ դա մեծ մասամբ պայմանավորում է ամեն առանձին անհատի կյանքը։ Ըստ էության դա այդպես է։ Նույնիսկ եթե մենք բնակվում ենք գյուղում, մեր որպիսությունը շատ առումով կախված է այն քաղաքից, որտեղ սպառվում է մեր արտադրանքը, որտեղ ընթանում է այդ հիմնական որոշումների ընդունումը եւ այլն, այսինքն իրականում քաղաքները դարձան այն հանրային կյանքի կառուցակցող էլեմենտները, որոնք մեծապես պայմանավորում էին ամբողջ հասարակության որպիսությունը։ Ընդ որում, այս ժամանակաշրջանում 20-րդ դարի սկզբին մենք տեսնում ենք, որ քաղաքները սովորական քաղաքներից, ինչպիսին որ դրանք կային, վերածվում են մեգապոլիսների, այսինքն իրենց շուրջ են համախմբում այդ արվարձանները, այդ փոքր առանձին համայնքները, որ մինչ այդ կային քաղաքից դուրս, միգրացիոն մեծ հոսքեր են ներգրավում, գնալով ծավալվող աճող բնակչություն են ունենում, եւ որոնք ի հայտ են բերում
շատ ավելի ցավոտ խնդիրներ, հրատապ խնդիրներ, որոնք լուծման կարիք ունեն, ինչպես այդ նորեկների ինտեգրումն է քաղաքի հասարակության մեջ, ամենատարբեր սոցիալ-տնտեսական խնդիրների կարգավորումն է, առողջապահական խնդիրների կարգավորումն է, հա, անվտանգության խնդիրների կարգավորումն է, այսինքն իրականում քաղաքը դառնում է այն հիմնական միջավայրը, որում ունեցած քո հաջողություններից կախված է ամբողջ հասարակության ներսում քո հաջողությունների աստիճանը։ Հա, հենց այս անհրաժեշտությունը հաշվի առնելով Չիկագոյի այս սոցիոլոգական դպրոցի ներկայացուցիչները կենտրոնացան քաղաքի ուսումնասիրության վրա։ Քաղաքը իրենք դիտում էին որպես լաբորատորիա, որտեղ մենք կարող ենք տարբեր գիտափորձեր դնել։ Գիտափորձի հասկացությունը ու կիրառությունը որպես առանձին սոցիոլոգիական մեթոդի շատ զարգացրեցին նրան։ Քաղաքի ուսումնասիրությունը, ինդուստրիալ սոցիոլոգիայի զարգացումը նույնպես թեմաներ են, որոնց ուսումնասիրությամբ մենք պարտական ենք հենց այս շրջանի ու տարածքի հեղինակներին։ Եվ դասական դարձած աշխատություններից, որը իրենում մատնացույց է անում տեսության և էմպիրիայի այդ համակցությունը, առաջինը դա լեհ գյուղացին Եվրոպայում և Ամերիկայում աշխատությունն է, 5 հատորանոց, որի հեղինակներն են, էլի դասական դարձած Ուիլյամ Թոմասը և Ֆլորիան Զնանեցկին։ Եթե մենք այսպես նայենք, ապա Չիկագոյի սոցիոլոգիական դպրոցի հաջողությունը երևի թե այդ տեսության և էմպիրիայի փող կապակցման առումով կապված է նաև նրա հետ, որ այս հեղինակները ունեին և եվրոպական ավանդույթի իմացություն, այսինքն կրում էին եվրոպական սոցիալական միտքը որպես գիտելիք իրենց մեջ, և ամերիկյան ավանդույթի, հա, այդ պրակտիկաների ուսումնասիրության, այսինքն միգուցե այս հենց համադրությունը այդ երկուսի բերեց նրան, որ այս մարդիկ կարողացան շատ ավելի լայն նայել process-ներին։ Դա միշտ օգնում է, երբ որ դու ունես համեմատության եզր, իսկ այդ մտքի տարբերությունը ընդգծված է եվրոպական մայրցամաքի և ամերիկյան մայրցամաքի դեպքում, ահա այս տեսադաշտը, իսկ զբանել լայն տեսադաշտը միշտ լինում այն հիմքը, որը քեզ թույլ է տալիս անել ավելի հետաքրքիր և հետագա ուսումնասիրության համար ավելի նշանակալի դատողություններ, քան դու կարող ես ինչ-որ մի բան ասել, երբ որ դու փակված ես քո քառակուսի մեջ, գիտես մենակ քո քառակուսին ծնվել ես, զարգացել ես, դաստիարակվել ես դրա մեջ։ Ուրեմն Զնանեցկին լեհ էր, որը կրթությունը ստացել էր Լեհաստանում, այնուհետև եկել էր Միացյալ Նահանգներ և այստեղ շարունակել իր գործունեությունը։ Ինչի վերաբերյալ է այս լեհ գյուղացին Եվրոպայում և Ամերիկայում աշխատությունը, ստեղության Թոմասն ու Զնանեցկին ուսումնասիրեցին այն լեհ գյուղացիներին, որոնք ստիպված էին եղել արտագաղթել Ամերիկա, և այն մասին, ովքեր գտնվում էին Ամերիկայում, և նրանց ընտանիքների այն մասին, որոնք մնացել էին Լեհաստանում։ Եվ ուսումնասիրելով այս մարդկանց նամակագրությունը, ինչպես նաև ինքնակենսագրությունները, փորձեցին ցույց տալ, թե ինչպիսի փուլեր է անցնում, հա, այդ ադապտացիայի և ինտեգրացիայի գործընթացը, այս մարդկանց ինչ արժեքային համակարգի փոփոխություններ է կրում, և դրա հիման վրա ըստ էության նրանց աշխատությունը ինչու է դասական, որովհետև նրանք փաստացի ցույց տվեցին այդ սոցիոլոգիական այդ մեթոդների, որակական մեթոդների կիրառությունը, և թե ինչպիսի հետևություններ կարելի անել դրանց հիմքի վրա ու ինչ տեսական դատողությունների հանգել։ Այսինքն ըստ էության սա դասական աշխատություն է, որը կազմված է հենց այդ տեսության և էմպիրիայի միաժամանակյա կիրառության վրա։ Նրանք շատ զարգացեցին հենց արժեքի գաղափարն ու հասկացումը սոցիոլոգիայում, արժեքի տակ հասկանալով հենց սոցիալական արժեքները, որոնք բնութագրում են հանրույթը ոչ միայն առանձին մարդուն, և նրանց այս աշխատությունը առաջին դասական նմուշն է, հա, ժամանակակից սոցիոլոգիական հետազոտության։ Թոմասը մտել է սոցիոլոգիայի պատմության մեջ իր հայտնի թեորեմի միջոցով։ Թոմասի թեորեմի էությունը հետևյալն է. եթե մարդիկ իրավիճակը սահմանում են որպես իրական, ապա այդ իրավիճակը իրական է իր հետևանքներով։ Սա միշտ աշխատող թեորեմ է։
Այսինքն մենք կարող ենք տեսնել, որ իսկապես եթե իրավիճակը սահմանվում է որպես իրական, ընկալվում է որպես իրական մարդկանց կողմից, ապա հետևանքները լինում են այն, որ իրավիճակը իսկապես սկսում է զարգանալ, այնպես ինչպես կզարգանար, եթե այն լիներ իրական։ Մի քիչ բարձրացվեց, բայց հիմա օրինակի վրա հասկանալի կլինի։ Օրինակ, եթե ինչ-որ բանկի վերաբերյալ տեղեկություններ են տարածվում, որ այդ բանկը հիմա սնանկանալու է։ Եվ ուրեմն այդ բանկի հաճախորդները լսելով այդ տեղեկությունը եւ մտածելով, որ դա իրական է, սկսում են օրինակ հանել իրենց ավանդները այդ բանկից, փակում են իրենց հաշիվները այդ բանկում։ Ըստ էության, սկզբնական տեղեկությունը չէր համապատասխանում իրականությանը, բայց քանի որ դա դիտվեց որպես իրական այդ մարդկանց կողմից, իր հետևանքներով արդեն իսկ դա բերում է նրան, որ դառնում է իրական, այսինքն դա իրականում բերում է բանկի սնանկացման, ոչ թե այն պատճառով, որ այդ բանկը սնանկանում էր ի սկզբանե, այլ որտեվ դա դիտվեց որպես այդպիսին, դիտվեց որպես իրական տեղեկություն այն մարդկանց կողմից, ում սահմանումը իրավիճակի նշանակալի էր, այսինքն այդ հաճախորդների կողմից։ Այսինքն սա շատ հետաքրքիր աշխատող դասական թեորեմ է, եւ Թոմասին կարելի էր պահել սոցիոլոգիայի պատմության մեջ, թեկուզ միայն այս թեորեմի համար։ Մյուս հեղինակներն էլ, հա, օրինակ Ռոբերտ Պարկը, Չիկագոյի սոցիոլոգիական դպրոցից։ Սա էլ մարգինալ մարդու գաղափարն է տվել, եւ էլի իրան էլ կարելի էր պահել սոցիոլոգիայի պատմության մեջ այդ մարգինալ մարդու գաղափարի առաջադրման միջոցով։ Ուրեմն, քանի որ ասացի, որ իրենք քաղաքն էին ուսումնասիրում, իրենք ուսումնասիրում էին, թե ինչպես են նորեկները գալիս այդտեղ, հա, եւ Փարկը գտնում էր, որ նորեկները բերելով իրենց հին մշակույթը եւ խնդիր ունենալով ադապտացվել այդ նոր մշակույթին, հայտնվում են սահմանագծին։ Իրենք հայտնվում են մի իրավիճակում, երբ որ դեռ չեն կորցրել իրենց հին արժեքները, հին նորմերը, սակայն դեռևս ամբողջությամբ չեն էլ յուրացրել այն նորը, որ իրենց առաջարկվում է եւ գուցե նաեւ պարտադրվում է։ Այս մարդիկ ամենաազատն են, իրենք մարգինալ են, իրենք գտնվում են սահմանին, որտեղ իրենք ունեն եւ այն, եւ այն, եւ Փարկը հենց նրանց էր դիտում որպես ամենաազատ մարդկանց տիպ, բայց նրանք նաեւ ամենաչկողնորոշված մարդիկ են, ինչպես բոլոր ազատ մարդիկ, որովհետեւ չունեն հստակ դոգմատիկ, հա, այսպես ֆիքսված սկզբունքներ, որոնց կարելի է հետևել։ Ուրեմն եւ վերջին հեղինակով Չիկագոյի դպրոցից, որի մասին արժե նշել եւ որն էլ շատ էլի հետաքրքիր գաղափարներ ուներ, Էնթոնի Բերջեսն է, ընդ որում, եթե Զնանեցկին եւ Թոմասը դուետ էին եւ գրել էին այդ աշխատությունը, հա, լեհյուղացիների մասին, ապա Փարկն ու Բերջեսն էլ մեկ այլ դուետ էին, որ հաջողությամբ գործում էին, նրանք էլ գրել են առաջին դասական դասագիրքը սոցիոլոգիայի, որը շատ երկար ժամանակ եղել է այն հիմնական դասագիրքը, որի միջոցով սոցիոլոգիան ուսուցանվել է։ Բերջեսը առաջինն էր, ով օգտագործել է համակարգիչը տվյալների վերլուծության համար, եւ նա նաեւ առաջին հեղինակներից մեկն էր, ով գործոնային վերլուծություն է արել, այսինքն փորձել է հասկանալ, թե ինչպես են տարբեր գործոնները ազդում ուսումնասիրվող փոփոխականի վրա, այսինքն կախված այս կամ այն հատկանիշներից, ինչպես է փոխվում են, ինչ մենք ուսումնասիրում ենք։ Չիկագոյի սոցիոլոգիական դպրոցը եղավ այն հիմնական միջավայրը, որում ձևակերպվեցին ժամանակակից սոցիոլոգիայի սկզբունքները եւ հետագայում զարգացվեցին։ Ցավոք սրտի չեն կարող ասել, որ դա միանշանակ ընդունվեց եւ եղավ այն հիմնական ճանապարհը, որով գնացին բոլոր հաջորդ սոցիոլոգները, բայց դա որպես որակական զարգացման փուլ շատ կարեւոր էր սոցիոլոգիայի մեթոդաբանության զարգացման համար։ Միևնույն ժամանակ, ուրեմն, տեսության եւ էմպիրիայի այս փոխհարաբերության դիտարկումը Չիկագոյի սոցիոլոգական դպրոցի ներկայացուցիչների կողմից դրեց համեստ արդյունքների խնդիրը, այսինքն հասկանալ, թե դու ինչ կարող ես ստանալ, բացի այդ գրանդիոզ եւ
ամեն ինչ բացատրող, բայց ըստ էության ոչինչ չբացատրող տեսություններից, դու ինչ կարող ես ստանալ կոնկրետ տեսական մոտեցումները, կոնկրետ տեսական դատողությունները էմպիրիայում ստուգելիս եւ էմպիրիկ արդյունքները այդ տեսության միջոցով նորից ձևակերպելիս։ Այսինքն, այստեղ դրվեց տեսությունը էմպիրիայի միջոցով փորձարկելու գաղափարի հիմքերը եւ նաեւ էմպիրիկ տվյալների այդ տեսության համար արժեքավոր լինելու խնդիրը, այսինքն փոխադարձ այդ կապվածությունը եւ կախվածությունը այն միակ ուղին է, որով պետք է զարգանան սոցիոլոգիական գիտելիքի այս երկու եզրերը եւ միայն այդ համատեղ միմյանց հաշվի առնելու եւ միմյանց միջոցով փորձարկվելու ճանապարհն է, որ կարող է մեզ բերել նորանոր հաջողությունների սոցիոլոգիական ուսումնասիրություններում։